Քաղաքացիների գումարայի միջոցները հափշտակելու համար ձերբակալվել են տարբեր ընկերությունների 4 ներկայացուցիչ, ևս մեկի նկատմամբ հարուցվել է քրեական հետապնդում։ Այս հայտարարությունը արվել է Վրաստանի դատախազությունում կայացած ճեպազրույցի ժամանակ։ Գործակալության տվյալներով 3 գործով հետաքննություն է ընթանում։ Նրանց տվյալներով մեղադրյալների գործողությունների հետևանքով քաղաքացիներին պատճառված վնասը կազմում է մոտ 3 միլիոն լարի։ Վերոնշյալ քրեական գործերով ձերբակալված անձանց մեղադրանք է առաջադրվել Վրաստանի քրեական օրենսգրքի 180-րդ հոդվածի 2-րդ և 3-րդ մասերով, որը որպես պատժի ձև և չափ նախատեսում է մինչև 9 տարի ժամկետով ազատազրկում։ Ֆինանսների նախարարության քննչական ծառայությունը շարունակում է ուսումնասիրել Վրաստանի շրջակա միջավայրի պաշտպանության և գյուղատնտեսության նախարարության գյուղական զարգացման գործակալության կողմից դրամաշնորհների տեսքով հատկացված միջոցների օրինական ծախսման օրինականությունը։ Հետաքննության շրջանակներում քննչական ծառայությունը գլխավոր դատախազության հետ համակարգված դատարանի որոշման հիման վրա ձերբակալել է կազմակերպված խմբի մեկ այլ անդամի պետական միջոցների խոշոր չափի խարդախությամբ յուրացման մեղադրանքով։ Ընթացիկ շաբաթ իշխող կուսակցությունը հայց կներկայացնի սահմանադրական դատարան, պահանջելով արգելել ազգային շարժումը և դրան կից կուսակցությունները։ Վրացական երազանք կուսակցությունը հայտարարում է, որ հայցն այսօր կքննարկվի խորհրդարանական մեծամասնության նիստում և կքննարկվի նաև հայցի ձևը և բովանդակությունը, ինչպես նաև այն, թե որ կուսակցություններին և անձանց է այն վերաբերելու։ Ապա կհրապարակվի տեղեկատվությունը։ Իշխող կուսակցությունը հայտարարում է, որ հայցի գլխավոր նպատակներից մեկը երկրում քաղաքական գործընթացների առողջացումն է։ Խորհրդարանական մեծամասնության անդամները հայցը մշակել են քննչական հանձնաժողովի եզրակացության հիման վրա։ Իշխող կուսակցության կողմից մշակված հայցը ազգային շարժման ներսում սուր քննադատության առարկա է դարձել։ Այսօր Հզոր Վրաստան լելոն սահմանադրական հայց կներկայացնի սահմանադրական դատարան, պահանջելով վրացական երազանքի կողմից կուսակցությունների արգելման վերաբերյալ ընդունված օրենսդրությունը ճանաչել հակասահմանադրական։ Այս պահի դրությամբ Հզոր Վրաստան լելոյի առաջնորդներից մեկը Գեորգի Սիորիձեն գտնվում է Բաթումի։ Հզոր Վրաստան լելոն սահմանադրական դատարանից հետո դատական հայցով կդիմի նաև Մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչները համատեղ ճեպազրույց են անցկացրել և խոսել են կուսակցությունների վերաբերյալ ընդունված օրենսդրական փոփոխությունների փաթեթի մասին։ 2025 թվականի հոկտեմբերի 16-ին Վրացական երազանքի միակուսակցական խորհրդարանը արագացված կարգով ընդունեց օրենսդրական փաթեթ, որը նախատեսում է կուսակցությունների արգելք և դրանց հետ կապված անձանց անորոշ ժամանակով քաղաքական իրավունքներից զրկում։ Ասել են ոչ կառավարական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Նրանց գնահատմամբ ընդունված փոփոխությունները չեն համապատասխանում Վրաստանի սահմանադրությանը և ուղղված են վրացական երազանքի քաղաքական մրցակիցներին վերացնելուն։ Կազմակերպությունները նաև նշում են, որ օրենսդրական փոփոխությունները հակասում են միջազգային իրավունքի սկզբունքներին, սպառնալիք են ներկայացնում ժողովրդավարության համար և թույլ են տալիս իշխող կուսակցությանը իրավաբանորեն չեզոքացնել ընդդիմությանը։ Իշխող թիմը նույնպես արձագանքում է հասարակական կազմակերպությունների քննադատությունը։ Նրանց կարծիքով սա վրաց ժողովրդին մոլորեցնելու ևս մեկ փորձ է։ Ղախարյան հանուն Վրաստանի կուսակցությունը հավանաբար իր խորհրդարանական գործունեությունը կմեկնարկի ընթացիկ նստաշրջանային շաբաթվանից։ Իսկ մինչ այդ կուսակցության քաղխորհրդի անդամը Ռուսուդան Թևզաձեն լքել է կուսակցությունը և թողել է պատգամավորական մանդատը։ Ռուսուդան Թևզաձեն սոցիալական էջում պարզաբանել է, որ որոշումը ուղղված չէ ընդդեմ Ղախարյան հանուն Վրաստանի քաղաքական ուժի։ Վրաստանի խորհրդարանի եվրոպական ինտեգրման հանձնաժողովի նախագահ Լևան Մախաշվիլին նամակով դիմել է Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովին։ Նա նշել է, որ Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի վերջին գործողությունները լուրջ մտահոգություն են առաջացնում վեհաժողովի հիմնադիր ակտի և Արևելյան գործընկերության Բրահայի գագաթնաժողովի համատեղ հռչակագրի հիմնարար սկզբունքների և նպատակների հետ դրանց անհամապատասխանության պատճառով։ Նրա խոսքով
խորհրդարանի եւ Եվրանեստի խորհրդարանական վեհաժողովի Վրաստանի վերաբերյալ բանաձևերն ու զեկույցները շարունակում են անտեսել վրաց ժողովրդի ժողովրդավարական ճանապարհով արտահայտված կամքը։ Երեկ Թբիլիսի առաջին հանրապետության հրապարակից մինչև խորհրդարան տեղի ունեցել հանրահավաքերթ, որը կրել է մինչև վերջ, մինչև հաղթանակ խորագիրը։ Հանրահավաքի մասնակիցները իրենց հետ են ունեցել նաև Վրաստանի, Եվրամիության եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշներ։ Տեղում էին գտնվում նաև ընդդիմադիր քաղաքական գործիչներ։ Երթին մասնակցել է նաև Վրաստանի նախկին նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Բողոքի երթի մասնակիցները նշել են, որ պայքարում են արդար ընտրությունների ու երկրի եվրոպական ապագայի համար։ Նրանց գլխավոր պահանջներից մեկը կալանավորված անձանց ազատ արձակումն է։ Հանրահավաքի մասնակիցների խոսքով բողոքի ցույցը կշարունակվի մինչև վրաց ժողովրդի հաղթանակը։ Օրենսդիր մարմնի մոտ բողոքի ցույցի մասնակիցները դիմել են ընդդիմության առաջնորդները, ցուցարարները եւ նախկին նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ այսօրվանից Հայաստանը պատրաստ է ապահովել բեռնատարների տարանցումը Թուրքիայից Ադրբեջան եւ հակառակ ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարի խոսքով սա այս փուլում միակ տարբերակն է, որը երկիրը կարող է իրականացնել այսօր։ Փաշինյանը նաեւ նշել է, որ բավականին ինտենսիվ աշխատանքներ են տարվում Թրամփի ճանապարհ նախագծի իրականացման ուղղությամբ։ Սննդի համաշխարհային օրը Վրաստանում գործնական աշխատանք ավելի լավ սննդի եւ ավելի լավ ապագայի համար միջոցառումը նպատակ ուներ ընդգծել համագործակցության կարևորությունը դիմացկուն, ներառական եւ կայուն ագրոսննդային համակարգի ստեղծման գործում։ Նուցուբիձե առաջին միկրոշրջանի 9-10 շենքերի մոտակայքում կազմակերպվել է հրապարակ եւ մարզադաշտ։ Ժամանակակից մարզադաշտից բացի վերանորոգված հանգստի գոտին ներառում է ֆիթնես գոտիներ, մանկական խաղահրապարակ եւ հանգստի տաղավար։ Ծրագրի շրջանակներում վերանորոգվել են ոռոգման եւ լուսավորության ցանցերը։ Ծրագրի բյուջեն կազմում է 1 միլիոն լարի։